Փարաքարի ընդդիմադիր համայնքապետ Վոլոդյա Գրիգորյանի սպանության գործով «Արմլուր» լրատվականին նոր ուշագրավ մանրամասներ են հայտնի դարձել։ Ըստ լրատվականի աղբյուրների՝ Վոլոդյա Գրիգորյանը մինչ կրակոցները հասցրել է հարց ուղղել իր ընկերներին, սակայն այդպես էլ չի հասցրել լսել պատասխանը։ «Արմլուր» լրատվականի բացառիկ աղբյուրների փոխանցմամբ՝ դեպքի օրը Վոլոդյա Գրիգորյանի և Առեն Աբրամյանի հետ գտնված Արծրուն Գալստյանը հիվանդանոցից դուրս գրվելուց հետո պատմել է սեպտեմբերի 23-ի ողբերգական դեպքի մանրամասները։ Նրա խոսքերով՝ մի պահ Վոլոդյա Գրիգորյանը շրջվել է, նկատել մթության մեջ դեպի իրենց եկող անձին և ընկերներին հարցրել՝ «Էս ո՞վ ա»։ Սակայն նա չի հասցրել լսել որևէ պատասխան։ Նույն պահին մոտեցող անձը սկսել է կրակել, վազելով առաջ գալ և դաժանորեն վերջ տվեց Վոլոդյա Գրիգորյանի կյանքին։ Հիշեցնենք, որ սպանությունը տեղի էր ունեցել սեպտեմբերի 23-ին Արմավիրի մարզի Փարաքար համայնքում, երբ անհայտ անձը կրակ էր բացել ընդդիմադիր համայնքապետ Վոլոդյա Գրիգորյանի և նրա հետ եղած Կարեն Աբրամյանի ուղղությամբ՝ պատճառելով մահացու վնասվածքներ։ Դեպքը ցնցեց համայնքը և լայն արձագանք ստացավ հանրային դաշտում՝ առաջ բերելով բազմաթիվ հարցեր տեղի ունեցածի պատճառների և կազմակերպիչների շուրջ։ Ենթադրյալ պատվիրատուներն ու կազմակերպիչները դեռ մնում են չպարզված։